Ակցիաները ասել 2018 թվականին ազգային ժողովում իր ունեցած վերջին ելույթի ժամանակ։ Այսինքն ինչի համար եմ սա ասում, պատերազմի էսա մյուս շաբաթ, մյուս ամիս, այդ անընդհատ ցիկլը հետախուզական տվյալներ, որը իրականում սխալել չի, կարող է և սխալել չի։ Ինքը նաև դա դարձնում է սովորական մի բան, որ եղավ կոնկրետ ժամկետ անշում, այս ժամկետը անցավ, ենթադրենք զգոնություն տրվեց, բանակը բերվեց ավելի բարձր աստիճանի, եկավ անցավ ժամկետը, շատ լավ, թողնել, հետո նորից նոր հետախուզական տեղեկություն, նորից նոր գործընթացը, էլի թող, ես կարծում եմ, որ ոչ միայն 18 թվից հետո, 18 թվից առաջ էլ էր, այդ նույն վիճակը անընդհատ կրկնվել է, որովհետև ես իմ ելույթում նշեցի, թե 12-ից 15 թվականները ինչ էսկալացիաներ են եղել։ Բայց մյուս կողմից է Սերժ Սարգսյանը իր ելույթում ազգային ժողովի 2018 թվականի ապրիլի, ասում է 4-օրյա պատերազմը և անակնկալ էր, և անակնկալ չէր։ Այսինք պատկերացնում եք, նկատի ունեմ, կոնֆլիկտի արկայության հա, շատ կարևոր մի բան, Ադրբեջանը անընդհատ ամենաբարձր մակարդակով բոլոր իր հրապարակային հայտարարություններում և այլն և այլն ասում է, որ մենք չենք բացառում, որ ուժով կլուծենք այս հարցը, անընդհատ։ Այսինք, որ պատերազմ լինելու է, կամ պատերազմի հավանականությունը մեծ է, բոլորը գիտեն, խնդիրը կոնկրետ օրվա ժամի տեղի մասինը։ Եվ կանխելու միջոցը, կանխելու միջոցը ո՞րն էր։ Էլի ես ներողություն եմ խնդրում, ուզում եմ դրան անդրադառնալ։ Առաջին դիվանագիտական ճկունություն։ Այդ դիվանագիտական ճկունությունը էլի բանից 2007-ից 2016 թվականի այդ դիվանագիտական պրոցեսի պատմությունը շատ կարևոր է։ Այսինքն ինքը էլի բերեց պատերազմի, որը սկսվեց և դեյուրե չավարտվեց։ Երկրորդը զիջումները, ի՞նչ կարգի զիջումներ, Սերժ Սարգսյանի հայտարարությունը, 7 շրջաններ թողում դուրս են գալիս, բայց սա բավարար չի արդեն Ադրբեջանի։ Հիմա գիտեք ինչ, ես քննիչ հանձնաժողովում եմ, նաև հանրության առաջ եմ, բայց եթե պիտի սենց վերլուծենք, օրինակ կարող է հնչի լեգիտիմ մեղադրանք իմ հասցեին, որ այն հայտարարությունները, որ արեցիր 2022 թվականի, չգիտեմ, որովա, մայիսի, չգիտեմ, որ մամուլի ասուլիսի ընթացքում, անեիր 2019 թվականի մայիսին անեիր այդ հայտարարությունները։ Բայց էլ եմ ասում, այո, այդ հայտարարությունները չանելը ինքը բերել է հետևանքներ։ Պրոբլեմն է, որ ես չգիտեմ, և եթե որևէ մեկը գիտի, կխնդրեմ ինձ օգնի այդ հարցի պատասխանը, իսկ հայտարարություններ անելը ինչ արդյունքների և հետևանքների կբերեր։ Որովհետև էլի եմ ասում, ճշմարտությունը, ոչ թե ճշմարտությունը, այլ այդ ճշմարտությունը բանակցային բովանդակության մասին, ասելն էլ գին ունի, որովհետև կարա հնչի ռակցես մի րոպե, հայկական ամբողջ քաղաքականությունը բան արեց, այսօր էլ դա նույնիսկ հնչում, քանդուքար արեց հայկական ամբողջ քաղաքականությունը, բա պատկերացրեք 2018 կամ 19 թվականին, վերես կենում ասում է ժողովուրդ ջան, դե էսա, կամ էս պտի անենք, կամ պատերազմ։ Պատերազմն էլ, դե գիտեք, ոնց որ թե այդքան էլ բան չի։ Մեր շանսերը տեղ էլ հնչում այս, հետն էլ բանակն է կոտրումը, հլը նայեք, բանակին է կոտրումը։ Վարշապետ, եթե երեք նախագաները ձեզ դիմեին, որ միասնաբար գնանք ճիշտ ճանապարով, ենթադրաբար, ինչ կլիներ։ Չգիտեմ։ Չտեղ։ Ես մտածել եմ, որ տեղ էլ կարող է և միասնականության հիմքով լուծումներ գտնվեին։ Ես չգիտեմ։ Շատ լավ։ Խնդրեմ։
Քանի որ երկրորդ պարամարշապետ երկրորդ անգամ է գցել Սերժ Սարգսյան 2017 թվականի ասացը, ասում եք, որ պատրաստ էինք, բայց Ադրբեջանի ակնկալիքները անընդհատ շատանում են։ Ուզում եմ ձեր ընկալմամբ պատկերացնում եք, որոնք են եղել այդ նոր ակնկալիքները Ադրբեջանի, որոնք որ մեր համար իրագործելի չէին։ Աստի հրաժարվել Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմից դուրս տեսնելու քաղաքականությունից։ Խանքենդիի քաղաքականությունն է դա։ Եվ ի միջայլոց դա երբեք չեն թաքցրել ադրբեջանցիները։ Այսինքն հրապարակային հայտարարություններում, հարցազրույցներում եւ այլն եւ այլն։ Շատ լավ, պարամարշապետ, այս հարցի շրջանակներում դուք խոսեցիք ինդիկատորների մասին, ասեն, որ պաշտպանության նախարարությունից ստացել ենք մեր հարցադրումների պատասխան, բայց ինքան որ հուշ գաղտնի է, սա ես կհնչեցնեմ փակ մասում, որտեղ շատ կարևոր տեղեկատվություն ունենք ստացած եւ ակնկալում ենք պատասխանները փակ մասում այդ հարցերի շուրջ։ 2020 թվականի հուլիսյան դեպքերի մասին խոսելիս գլխավոր շտաբի նախկին պետը եւ արտգործնախարը տվել են որոշակի գնահատականներ։ Գլխավոր շտաբի պետ Օնի Գասպանը հուլիսյան դեպքերի մասին խոսելիս ասել է, որ մենք մեր տարածքում մեր դիրքերն ենք վերցնում։ Զորաբ մնացականը ասել է, որ իր զգացողությունը այնպիսին է եղել, որ այդ դեպքերից հետո փոխվեց բանակցությունների ընթացքը։ Ինչ որ բան եղավ, դուք ինչպես կգնահատեք այդ իրադարձությունները։ Ես մի երկու նախադասություն կասեմ դռնբաց եւ կշառնակեմ հետո դռնփակում։ Ես ավելացրեք դռնփակում։ Զուտ բանի իմաստով, զուտ հրապարակային իմաստով դա ինչ որ առումով նաեւ տեստ էր բանակի կողմից հնչեցված հավաստիացումների հավաստիության։ Այսինքն որովհետև գնաց Բախում եւ այնտեղ շատ լավ իմաստով, տարօրինակ լավ իմաստով, տարօրինակ բան տեղի ունեցավ։ Մարտական պայմաններում ոչ մի զոհ չտվեց մեր բանակը։ Այսինքն բուն մարտի մեջ ոչ մի զոհ չտվեց եւ պարոն Քոչյան, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, ես տեղել վստահ չեմ, պետքա վերստուգել։ Խնդրում եմ, ես էլ կվերստուգեմ, դուք էլ կվերստուգեք։ Քիչ առաջ որ խոսում էինք դեսանտա գրոհային, այո, 3, այո, եթե չեմ սխալվում, 4-5-րդ հարցն եմ ատնակ, 4-5-րդ հարցը, եթե չեմ սխալվում, հուլիսյան մարտերին այդ ստորաբաժանումներն են մասնակցել 3-րդ բանակային կորպուսի այդ ստորաբաժանումներն են մասնակցել, որոնց մասին դուք հարց տվեց, այո, եւ 5-րդ հարցն է, բարո, այո, այսինքն ես չգիտեմ այդ հարցը ինչ կոնտեքստում եք դուք տալիս, դա որպես ճիշտ փոփոխություն, թե սխալ փոփոխություն, հա, եւ ամենահետաքրքիրն էր, ես տենց բան հիմա հետահայաց նամեք, դա աներևակայելի բան է, մարտական գործողություններ եւ ոչ մի զոհ, մեր զոհերը մենք ներողություն եմ խնդրում, 1000 ներողություն եւ խոնարհում, չեմ հիշում հստակ թիվը, թե մենք 4 թե 5 զոհ ունեցանք անօթաչուներից խփեց, բայց թիկունքում, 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 այս շատ կարևոր է բանի մարտական դիրքում մենք ոչ մի զոհ չենք ունեցել եւ դա զարմանալի դրական առումով եւ տարօրինակ փաստ էր, ինչը նաեւ բանակի ղեկավարության եւ ինձ տվեց վստահություն, որ մենք բանակի բարեփոխումների ճիշտ ճանապարհի վրա ենք, այդտեղ այդ բանը Հերմեսը խոցվեց, որտեղ էլի անընդհատ ասում էին այս ասակաները, այս ասակաները, նախ էլի ուզում եմ ասել, շատ հստակ էս պետք է արձանագրել, ասակաները, մարամասները ֆինանսատնտեսական, այդ ուրիշ թեմա է, որը իհարկե կքննվի, պետք է քննվի եւ այլն, բայց ձերքաբերվեն պատճառով, որ մենք այդ մի քանի հատ ինչքան տոր ձերք ենք բերել, մեզ ավելի շատ տորեր են պետք եղել հակաօդային պաշտպանության, բայց այդ պահին ավելի շատ մատակարարման հնարավորություն եւ խոստում մենք չենք ունեցել։ Իսկ մենք խնդիր ենք ունեցել ձեռք բերել միջոցներ, որ
օթը փակենք, հակաօթային պաշտպանության ավելի հուսալի համակարգ ստեղծենք։ Եվ ես սրա հետ կապված դռնփակ ռեժիմում էլի բան ունեմ ասելու, հակաօթային պաշտպանության գործող համակարգի մասին 2019 թվականի և 20 թվականի դրությամբ գործող հակաօթային պաշտպանության համակարգի մասին։ Թե ինչ վիճակում ա եղել այդ հակաօթային պաշտպանության համակարգը։ Հա, հարցը հուլիսյան դեպքերի մասին էր։ Հա, ես այսքանը դրմբած դրմփակ ռեժիմը բան կասեմ։ Բաց մասով, խնդրեմ։ Նշեցիք, որ սա տեստ էր մեր համար, և այդ տեստը ցույց տվեց, որ մեր բանակի մարտունակությունը բավականին բարձր էր, և իր առջև դրած խնդիրը լուծեց հուլիսյան այդ մարտական գործողությունների ժամանակ։ Չեք կարծում, որ սա շատ ավելի ուժեղ տեստ էր նաև Ալիևի համար, և տեսնելով մեր բանակի մարտունակությունը, նա ստիպված դրանից հետո կտրուկ քայլերի գնաց, այսինքն Թուրքիայի օգնությանը դիմեց, որովհետև այդ մարտական գործողություններից հետո նաև Ալիևի քաղաքական աթոռը սկսեց տեղաշարժվել և լուրջ դեպքեր տեղի ունեցան Ադրբեջանում, և Ալիևից պահանջում էին և հարցադրումներ էին անում, որ ինչու այսքան զենք և այլ և այլ, և այդ պայմաններում չկարողացավ դիմակայել հայկական բանակին։ Եվ այսպիսի կարծիք կա, որ այդ տեստից հետո, այդ մարտական գործողություններից հետո Ալիևը շատ արագ դիմեց Թուրքիայի օգնությանը, և հասկանալով, որ միայնակ ուժերով ինքը չի կարողանալու Հայաստանի հետ պատերազմել։ Ես Ադրբեջանի հետ կապված եկեք մեկնաբանություն չանեմ, բայց մեզ հետ կապված մեկնաբանություն անեմ։ Այնուամենայնիվ էլ եմ ասում, ես շատ կարևոր եմ համարում, որ այս քննարկումը մանավանդ ուղի եթերում հանրության հետ խոսակցություն տեղի ունենա շատ բաց, չնայած գիտեմ, որ սա իր հետ բերելու է հարակից պրոբլեմներ արտաքին միջավայրի համար, բայց մենք պետք է շատ բաց խոսանք, հակառակ դեպքում այս խոսակցությունը իմաստ չի ունենա։ Մայեք մեր տեսակետից նայենք, բայց մի կողմից մեզնից ակնկալվում է անհամաչափ զիջումներ, երկրորդ կողմից բանակը ասում է դժվար կլինի, բայց մենք խնդիրը կլուծենք, և տեղի է ունենում հուլիսյան մարտերը, որտեղ մեր բանակը մարտական պայմաններում ոչ մի զոհ չի տալիս և ֆանտաստիկ դիմակայություն է ցույց տալիս։ Եվ դրանից հետո քաղաքական ղեկավարությունը գալիս է ասում է, ժողովուրդ ջան, մեկ ամենք պետք է, կամ քաղաքական ղեկավարությունը ինչի հիմա վրա պետք է գասի, ժողովուրդ ջան, մեկ ամենք անհամաչափ զիջումների պետք է գնանք։ Չեն ասի, մի ռոպե, բայց այն հաղթանակը և մեր բանակի մարտունակությունը տենց բան եք անում, զիջում եք, տալիս եք։ Շատ լավ, պարոն վարչապետ, էլի մեջ բերում եմ նախին գլխավոր շտաբի պետի և քննիչ-հանձնաժողովի աշխատանքի արդյունքում ձեռքբերված տեղեկատվությունը։ Գլխավոր շտաբի նախկին պետոնի Գասպանի ՌԴ գլխավոր շտաբպետ Գերասիմովի հետ զրույցում Գերասիմովն ասել է, որ պատերազմի վտանգ չկա, երբ որ այդ հարցը տրվել է։ Ամեն ինչ վերահսկողության տակ է, և եթե հայկական կողմը սադրանքներ չանի, ապա ամեն ինչ լավ կլինի։ Դա 14-րդն է։ Դա այն ինչ որ ես… Այո, դուք ասեցիք, ըստ քննիչ հանձնաժողովի տիրապետած փաստերի, մոտավորապես նույնա բովանդակ խոսակցություն է եղել նաև այն ժամանակ ձեր խորհրդական Արշակ Կարապետյանի և ՌԴ գլխավոր շտաբի գլխավոր հետախուզության վարչության պետի միջև, որի բերյալ Արշակ Կարապետյանը տեղեկացրել է գլխավոր շտաբի պետ Տոնի Գասպանին։ Այդ փաստը արդյոք ձեզ զեկուցվել է, թե ոչ։ Ես բայց մի դրվակ հիշեցի, որը ուզում եմ անպայման հուլիսյան այդ դեպքերի հետ կապված անպայման ասեմ։ Ես հիշում եմ իմ մի խոսակցություն գլխավոր շտաբի պետի հետ, երբ որ ես ասացի հետևյալը, ասացի, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես կարիք ունեմ հստակ իմանալ մի հարցի պատասխան, այդ հուլիսյան բանի շրջանն է, բանակը ինչի կարիք ունի, և ես հիշում եմ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պատասխանը, ոչ մի բանի կարիք չունենք, այն ինչի կարիքը ունենք, դուք ապահովել եք։
Եվ դա ինձ համար շատ կարևոր դրվագ էր, շատ կարևոր դրվագ է հետահայաց, նաև միջև այդ պահը, այդ իմ ասաս տեսական թեզի գործնական իրագործման առումով։ Եվ դա այդ խոսակցությունը ընդամենը 30 վայրկյան անոց, պարզ է, այդ մենակ այդ չի եղել, այլ բաներ ենք խոսել, բայց ես հարցը դրել եմ, ինձ համար շատ հիշարժան է հենց ինքը իրենով։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, այո, ինձ զեկուցվել է, և ոչ միայն սա է զեկուցվել, այլ պաշտոնյաների միջև էլ է խոսակցություն տեղի ունեցել, որի մասին ես կարող եմ դռնփակ ռեժիմով տեղեկացնել։ Այո, սա էլ գնացփակ հիմնական։ Բայց կներեք, ես այդ հարցին արդեն ահագին ծավալում պատասխանեցի։ Պատերազմի ընթացքում դուք բազմիցս և բավականին շատ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ միշտ կոնտակտներ եք ունեցել, և այսպիսի մի հարց. Պատերազմի ընթացքում ինչ քննարկումներ են եղել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, մոտավորապես ինչ է խոսվել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակության մասին, մեզ առարկայորեն օգնելու մասին։ Նույն իհարկե, ես ասացի, որ 44-օրյա պատերազմի ընթացքում շուրջ 60 հեռախոսային խոսակցություն եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, որոշ մանրամասների մասին խոսել եմ իմ ելույթում, բայց այս հարցին ես կարծում եմ, որ դռնբաց չեմ կարող պատասխանել։ 15-րդը նորից կգնա փակ, բնականաբար ես չեմ դիմի գործընկերներ, որ ձեզ, եթե հարցեր ունենաք, տաք։ Կան տեղեկություններ, որ նրանք սկզբում հիացած էին մեր բանակի, եթե չեմ սխալում, մինչև հոկտեմբերի 4-ը, բանակի մարտունակությամբ։ Կմանրամասնեք, ինչ հիմնավորումներում էին Ռուսաստանի Դաշնության փորձագետները եկել այդպիսի եզրահանգման։ Այո, եղել է այդպիսի դրվագ, և ես ինքս եմ, ես հիշում եմ, որ պաշտպանության նախարարության բունկերում խոսել եմ այդ մասին, և հիմնավորումը եղել է այն, որ մինչև այդ պահը շատ մեծ բանի ճնշման պայմաններում ըստ էության խոշոր որևէ ձեռքբերում ադրբեջանական բանակը չուներ։ Դրանից հետո տեղի ունեցավ 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքում։ Խնդրեմ։ Անցած անգամ էլ նշեցիք, որ 90%-ը ճակատի մնում էր կայուն ու իր տեղում, և ճեղքում կար միայն 9-րդ պաշտպանական շրջանում։ Ով էր 9-րդ պաշտպանական շրջանի պաշտպանության պատասխանատու։ Եթե չեմ սխալվում, Պողոսյան։ Ո՞վ։ Ժիրեր Պողոսյան։ Չէ՞։ Չէ, չէ։ Արտյոմ Պողոսյան, Արտյոմ կներեք։ Դիվիզիայի հրամանատարն ա եղել պատասխանատուն, եթե չեմ սխալվում, Արուստամյան։ Կարեն Արուստամյան։ Այդ հարցը ինչ-որ բանում էր, ճշտման էր հարցեր։ Պարոն վարչապետ, ում առաջարկով է ձեր կողմից արտոնվել, կամ եթե ձեր կողմից արտոնվել, և հոկտեմբերի 7-ի հակա հարցակում է 9-րդ ՊՇ-ի հատվածում։ Կան շահարկումներ, ուստի պարզաբանման կարիք կա նաև այս հարցերի վերաբերյալ ձեզանից տեղեկատվություն ստանալու։ Հակահարձակումների նախապատրաստման փուլում Գլխավոր շտաբի նախկին պետը, խոսելով հակահարձակման առաջարկի հեղինակ Սամվել Բաբայանի հետ, հանձնարել է Ջալալ Հարությունյանին ուսումնասիրել տեղանքը, եթե չեմ սխալում, ունի գաղափար, ասաց Ջալալը գնաց նայեց, ասաց աչքս ուտում է, հա, այնպես ձևակերպում տվեց, ոնց որ թե ինքը նայվող օպերացիա կարողացնվի, և դա այդ ժամանակ ռազմական ղեկավարության կողմից դիտվում էր, որ դա իրավիճակը փոխվեր ճակատային այդ հատվածում, որտեղ, որի մասին նաև Ալեքսանյանը հարցադրում արեց։ Երբ ստացել է պաշտպանության բանակի հրամանատարի դրական պատասխանը, նախաձեռնել է հակահարձակումը։ Պարոն Փաշինյան, ձեզ այս ամենը զեկուցվել է, կմանրամասնեք այդ հանգամանքները։ Ես ամսի 2-ի հետ էլ կապված հարց ունեի, բայց հետո, երբ որ նորից հանձնաժողովի անդամների այդ փորձագետները ճշտեցի, 2-ը անհաջող մի փորձ էր եղել ամսի 2-ին, ընդհանրը 2 տանկ ա խփել, հիշեցինք, Կոնի Գասպան ասում էր, և այդ որոշումը կասեցվել է ամսի 7-ին, նոր մշակված, ուրեմն հակահարձակման գործողությունը փորձելա իրականություն դարձրել։ Խնդրեմ։
Այո, ես տեղյակ եմ հանգամանքներից եւ ահա թե ինչպես։ Եթե չեմ սխալվում, ամսի 5-ին, հոկտեմբերի 5-ին, ելի ամսաթիվը կարող է 1-2 օր սխալվեմ, կամ 5-ին կամ 6-ին, ես եղել եմ Ստեփանակերտում եւ եղել եմ Պաշտպանության բանակի հրամանատարական կետում եւ այդ ժամանակ արդեն 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքումը տեղի էր ունեցել։ Եվ այնտեղ է եղել Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Եվ ես ասել եմ հարգելի գործընկերներ, իրադրությունը վատ է, վատ տարածել է, ինչ առաջարկներ կան, ինչ առաջարկներ կան, որ կարելի է անել։ Ընդ որում, հասկանալով լրջությունը իրադարձան, ես գնացել եմ այնտեղ, ոչ թե այստեղից հեռախոսով փորձել եմ կամ կապի այլ միջոցներով։ Եվ այդտեղ Լեռնային Ղարաբաղի անվտանգության խորհրդի քարտուղարը հանդես է եկել առաջարկությամբ, որը գիտեք, որ Պաշտպանության բանակի հրամանատար է եղել Սամվել Բաբայանը, հանդես է եկել առաջարկությամբ։ Իմ առաջին քննարկ քննարկումից հետո, այսինքն խոսքը նրա մասին էր, որ 9-րդ պաշտպանական շրջանի ճակատը վերականգնել ըստեղից, մանրամասները այնքան հրապարակվել, քննարկվել է, և ընդ որում այնտեղ շատ շահարկվում է, որ չգիտեմ, Փաշինյանն ասել է, որ բանը Սերժ Սարգսյանը Լելեթեփեն կորցրել է, պետք է գնալ, դա բացարձակ ընդհանրապես տենց թեմա չի էլ եղել, այսինքն դա իրականության հետ ոչ մի կապ չունի։ Ասում որ հաստատել է նաև Սամվել Բաբայանը, որ այդպիսի Լելեթեփեի թեմա չի եղել այդ պլանավորման մեջ։ Ունի Գասպարյանը նույնպես։ Շատ լավ, ավելի լավ։ Որից հետո ես կարճ քննարկումից հետո ինձ համար կարևոր է եղել գլխավոր զինված ուժերի գլխավոր շտաբի կարծիքը։ Եվ ես ուզում եմ ձեզ մի բան ասել, հարգելի գործընկերներ, ես չգիտեմ դա ինչքանով է սխալ իմ կողմից, ինչքանով է ճիշտ, բայց ես օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքների բերումով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնում գտնվող մարդկանց հավատացել և վստահել եմ գրեթե անվերապահորեն, որովհետև ինձ համար ընկալելի չի եղել, թե ինչպես կարող է նախ այդ մարդիկ, ինչքան էլ իմ կողմից կապ չունի իմ կողմից նշանակված, ես իրանց ինչքանով եմ ճանաչում, ինչքան այն փաստը, որ իրենք կրում են Հայաստանի Հանրապետության ուսադիրներ գեներալական, ինձ համար արդեն դա վստահության կանխավարկածի շատ մեծ բանը, ավանսը։ Եվ ասել եմ նաև, և ուզում եմ էլի կրկնեմ, որ սա ըստեյության շատ երկար գործոն է եղել, գուցե չգիտեմ դա ինչքանով է ճիշտ և ինչքանով է սխալ, մինչև այդ վստահությունը ամբողջությամբ չի խաթարվել։ Եվ ընդ որում խաթարումը կապված է կոնկրետ դրվագների։ Եվ ես այնտեղից կապ եմ հաստատել Օնիկ Գասպարյանի հետ, ասել եմ, որ պարոն Բաբայան, եթե չեմ սխալվում, պարոն Բաբայանին եմ խնդրել, ասել եմ, պարոն Բաբայան, ձեր գաղափարը ներկայացրեք։ Օնիկ Գասպարյանը ասել է, որ տրամաբանություն կա մեջը, և ինքը կարծում է, բայց ասել եմ, որ տրամաբանություն կա մեջը, հիմա ոնց որոշում կայացնենք, անենք դա, թե չանենք դա։ Ինքը ասել է, որ ինքը կարծում է, որ Պաշտպանության բանակի հրամանատարը պետք է առաջարկը բան անի, պլան ձևավորի, և ինքը գնատի այդ պլանի իրագործելիությունը, ինչքան դա իրագործելի է, հնարավոր է, թե հնարավոր չի։ Ես ասել եմ շատ լավ, ուրեմը պարոն Գասպարյան, երբ որ կամ դրական, կամ բացասական որևէ որոշում կլինի, ինձ կտեղեկացնեք, դա լինում է, թե չի լինում։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում, որ քաղաքական առումով
ես խնդիր չեմ տեսնում եւ քաղաքական առումով ես բան չեմ անում, չեմ արգելում դա անել, բայց ռազմական մասով, զինվորական մասով պետք է ռազմական պաշտոնյաները իրավասունները որոշեն։ Եվ հետեւաբար քաղաքական մասով ես խնդիր չեմ տեսնում, բայց անել թե չանել պետք է որոշի ռազմական ղեկավար, որը կարծում եմ ճիշտ է, որովհետեւ ես չպետք է ասեմ, այ դու ստեղից այնտեղից, որովհետեւ պատեհ չի եւ պատշաճ էլ չի։ Եվ որից հետո ես չեմ հիշում, երբ այդ օրը ես արդեն Երևանում էի, վերադարձել էի, Եվոնի Գասպան ինձ ասեց, որ որոշում է կայացվել, որ այդ օպերացիան պետք է իրագործվի։ Հետագայում արդեն, երբ որ այդ դրվագի մասին ես նորից խոսել եմ, այդ նույն բառապաշարը նաև իմ աշխատասենյակում, երբ որ մենք երկուսով ենք եղել, նույն բառապաշարով նաև ինձ ներկայացրել պարոն Գասպան, ինքը ասել է, թե այդ բառը ես չգիտեմ ինչքանով է հասկանալի այլ մեր մարզերի բնակիչներին, բայց Իջևանում տենց արտահայտություն կա, աչքդ ուտում է, թե չի ուտում, ինչ նշանակում է իրատեսական ես համարում, թե իրատեսական չես համարում։ Եվ ինքը նույն բարերով ինձ ներկայացրել է, որ հետո ինքը Ջալալ Հարությունյանին խնդիրը տենց է դրել, ասել է, տես աչքդ ուտում է, թե չէ, որից հետո Ջալալ Հարությունյանն ասել է, որ այո։ Եվ նաև ես տեղյակ եմ, որ այդ դրվագով քրեական գործ կհարուցված և քննություն է իրականացվում, և ամենևին փաստ չէ, որ դա չհիմնավորված և անիրատեսական, անտրամաբանական ինչ-որ մի բան էր։ Շնորհակալություն, հարցեր այս դրվագի հետ կապված։ Ընդ որում, ես նաև հետագայում ես գիտեմ, որ նաև Սամվել Բաբայան այդ դրվագի հետ կապված նաև հրապարակային հարցազրույց է տվել, որը կարծում եմ պատկերը ամբողջացնելու համար կարող է օգտակար տեղեկատվություն պարունակել իր մեջ։ Վահագն Ալեքսյանյան, հետո Արմեն Խաչատրյան։ Հենց պարոն Բաբայանի հարցազրույցից պարոն վարչապետ, այնտեղ նշվում է, որ երկու բրիգադ էր հարցազրույցում նշվել, որ երկու բրիգադ պետք է մասնակցեր գործողությանը, հետո հանգամանքների բերումով բրիգադներից մեկը փաստացի հրաժարվում է կատարել գործողությունը, ու այսինքն այն մյուսը մնում է միայնակ բրիգադու, այդպես օպերացիան ձախողվում է։ Այս հրաժարված բրիգադի հրամանատարն ով էր։ Պարոն Ալեքսյանյան, եկեք թող նախաքննությունը պարզեք հարցերին։ Ես գիտեմ ով էր այն բրիգադի հրամանատարը տանկային, որին մեխսագրվում է կամ վերագրվում է հրաժարումը, բայց եկեք, քանի որ քաղաքականության հետ կապեր ունի, եկեք, ես չեմ ուզի, որ քաղաքական բաներ։ Արմեն Խաչատրյան։ Ըստ երևույթին կապված է Ալեքսյանյանի հարցի հետ, ձեզ ինչ են զեկուցել այս օպերացիան գործողությունը տապալելու պատճառների մասին, տապալվելու պատճառների մասին, ինչ զեկուցել։ Ինձ հետ են զեկուցել, նախ ինձ ընթացքում զեկուցելն էլ, որ ամեն ինչ նորմալ գնում է, բավականին երկար ժամանակ, և մի X պահի զեկուցել են, որ պարոն Ալեքսյանյանի նշած բրիգադը չի կատարել խնդիրը, և ընդ որում խնդիրը չկատարելու տրամաբանությունը հետևյալն է, որ նույնիսկ մարտի չի բռնվել, ընդեղ ինչ-որ բան է եղել, չգիտեմ, այդ պետք է պարզել դա սարքած դրվագ է, թե իրականում ամեն ինչ այդպես եղել, այսինքն պատճառաբանություն է բերվել, այսինքն կեղծ ինչ-որ պատճառաբանություն է բերվել խուսափելու հրամանը կատարելուց, թե չէ, և այլն, և ինչքան գիտեմ, հենց դա է նաև քննության առարկա։ Ես ինչ էի հարցը տալիս, որ նաև պարզել, որտեղ մենք քիչ առաջ խոսեցինք այն մասին, որ պատերազմում պարտության հանգամանքները որոշակի ներքաղաքական կոնտեքստ գուցե և ունեցել են, ու ես կտրվածքով էր իմ հարց պան վարչապետ։ Բայց եթե այդ կոնտեքստն եք ուզում տալիս, ես չգիտեմ ինչքանով է պատե այդ տրամաբանությամբ նայել, և
Ուզում եմ հիշեցնել, որ անդիմադիր գործիչներ կային եւ կան, այսինքն գործիչները կան, որոնք 21 թվականի իրադարձությունների ժամանակ ասում էին, որ եթե ճիշտ եմ հիշում, որ զանգում էին գեներալներին, ասում էին, ստեղ է ձեր թշնամին, բայց ես ուղիղ կապի մասին տեղեկություն չունեմ այդ դրվակների, որտեղ անկեղծ ասած նաև ձեզ նախաքննության գաղտնիքներին չեմ տիրապետում, բայց վարկած, այդ վարկածը կա, ես այդ վարկածը կոնկրետ ինչքանով կոնկրետ դրվագի հետ կապ, դա առանձին թեմա, բայց ես ասացի, որ տենց վարկածներ իհարկե կան, եւ այստեղ հնչած դրվագներ կան, որոնք իրանք առանձին առանձին տենց հնչում են, կարևոր են, բայց իրանք առանձին առանձին մի բան են նշանակում, բայց եթե հանկարծ պարզվի իրանք իրար հետ, այսպես ասած, բան ինտեգրվում են, դա լրիվ ուրիշ բան կարա նշանակի։ Ես կարծում եմ, որ մեր աշխատանքի վերջնամասում մենք ունենանք հնարավորություն քչական կոմիտեում քննված գործերի, ավարտված գործերի հետ կապված տեղեկությունն էլ ամբողջացնենք, որովհետև եթե դրանք առնչություններ ունենան, լրիվ պատկերը դառնում է այլ բովանդակությամբ։ Պարոն վարչապետ, պատերազմական գործողությունների ընթացքում Պաշտպանության բանակի հրամանատարական շտաբում, ըստ սոցցանցերում հայտնված նկարների, եղել են մարդիկ, ովքեր իրավունք չունեին գտնվել այնտեղ։ Իհարկե սա այն բանը չէր, որտեղ այսօրվա հարցերի տրամաբանությունը մի քիչ այլ է, բայց քանի որ շատ շահարկված թեմա է, մենք հանձնաժողով որոշեցինք այս հարցը այնուամենայնիվ հնչեցնենք։ Եղել են մարդիկ, ովքեր իրավունք չունեին գտնվել այնտեղ, մասնավորապես Դավիթ Գալստյանը, նույն ինքը պատրոն Դավան։ Ինչպես կմեկնաբանեք գաղտնիության որևէ թույլտվություն եւ պաշտոն չունեցող մարդու հրամանատարական գետում գտնվելը։ Նաև, պարոն Փաշինյան, շատ է խոսել նաև պատերազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետությունում ձեր կնոջ Աննա Հակոբյանի գտնվելու փաստը, ով շփումներ է ունեցել Արցախի Հանրապետության ոչ միայն քաղաքական, այլ նաև ռազմական ղեկավարության տարբեր պաշտոնյաների հետ, ինչ կարող եք ասել այս առումով։ Գիտեք, նախ ես ուզում եմ ասել, ամենևին փաստ չէ, որ այն մարդը, ով հրապարակել է այդ տեղեկությունը, խոսքը Մովսես Հակոբյանի մասին է, ինքը այդ բունկերում գտնվելու իրավունք ուներ։ Դա փաստ չի, որովհետև ինքը այդ ժամանակ եղել է ռազմական վերահսկողության վարչության պետը, պաշտպանության նախարար։ Ինքը պաշտոնաթող էր, եթե չեմ սխալվում, չէ՞, պետն էր։ Չէ, պետն էր։ Պետն էր։ Շատ լավ։ Եվ ինքը այդ ռազմական դրության պայմաններում իր աշխատավայրում չի գտնվել։ Այս հարցը պետք է քննվի, թե երկրորդը ինքը գտնվել է այնտեղ։ Ես չգիտեմ, ես օրինակ առիթ ունեցել եմ պաշտպանության նախարարությանը այս հարցով դիմելու, ասեմ հիմնավորեք, որ ինքը այնտեղ գտնվելու իրավունք ուներ։ Իսկ ես ուզում եմ ձեզ ասեմ, սա ոչ թե կապված է հանկարծ սխալ կոնտեքստ չստացվի, թե անձնական բնույթի տեղեկատվության հետ կապված հետաքննությունը, որովհետև հոկտեմբերի 2-ին կամ 3-ին ես պատմեցի այդ դրվագը, բայց անուններ չտվեցի, թե ում մասին է խոսքը։ Հոկտեմբերի ամիս էլի օրը գուցե սխալվեմ, եկավ այսպիսի տեղեկատվություն, որ որոշում է կայացվել, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի 7-րդ պաշտպանական շրջանը պետք է էվակուացնել։ Էվակուացնել, այսինքն պաշտպանական շրջանից զորքերը ամբողջությամբ դուրս բերել։ Ես միանգամից կապ հաստատեցի Լեռնային Ղարաբաղի իմ գործընկերների հետ եւ ասացի, ինչքանով է ճիշտ, որ այդպիսի որոշում կա, եւ ինձ ասացի, որ իսկապես այդ որոշումը կա։ Եվ ես հետաքրքրվեցի նաեւ ասացի Լեռնային Ղարաբաղի նախագահի հետ խոսեցի, և հետո խոսի պաշտպանության բանակի հետ, պաշտպանության բանակի հրամանատարի հետ։ Ասի, բայց ինչ, այդ ինչ պատմություն է, այդ ինչ որոշում է, որ այդ որոշումը կայացվել է։ Վերջը քննարկումների արդյունքում ինձ ասվեց, որ դա շատ լուրջ վերլուծության արդյունքում կայացրած որոշում է։ Ասացի, ով է կայացրել այդ վերլուծությունը, ով արել այդ վերլուծությունը, և ով է կայացրել,
Եվ ինձ ասվեց պաշտպանության բանակի հրամանատարի կողմից, որ Մովսես, ինքը ասում էր Մովսես Գրանտիչ, Մովսես Գրանտիչն է այդ ռեկոմենդացիան տվել։ Ես ասացի, բայց մի րոպե, նախ Մովսես Գրանտիչ ինչ գործ ունի այդտեղ, որովհետև դա իր աշխատավայրը չի։ Եվ երկրորդը, ես Արցախի նախագահի հետ խորհրդակցելով, քննարկելով, նաև նրան խնդրեցի, ասացի, որ գիտեք ինչ, ես պարզա, որ ես տեղում չեմ, իրավիճակին անմիջապես չեմ տիրապետում, բայց այն տեղեկությունը, որ դուք ինձ փոխանցում եք, դա չի հիմնավորում, որ պետք է 7-րդ պաշտպանական շրջանը պատկերացնում եք, չէ՞, ամբողջ Լեռնային Ղարաբաղի ամբողջ հյուսիսը, նու բացի Հաթերքը առանձին Մարտակերտի շրջանի ամբողջ հյուսիսը, ասում եմ, բայց դա բան չի, դա իմ կարծիքով հիմնավորված չի, եւ ես Լեռնային Ղարաբաղի նախագահին հետ խորհրդակցելով եւ ի պատիվ Լեռնային Ղարաբաղի նախագահի, ինքը որոշում կայացրեց եւ մի խմբով գնաց տեղում իրադրությունը գնահատելու, որովհետեւ այնտեղ գնահատականն էր, որ մեր զորքը, եթե չբան չանի, ամբողջը հայտնվում աս շրջափակման մեջ, Մովսես Գրանտիչը ասում է, որ ռոպե առաջ պետք է 7-րդ պաշտպանական շրջանը էվակուացնել, ես խնդրեցի, որ Լեռնային Ղարաբաղի նախագահին, ասցի, պետք է գնալ տեղում նայել, որովհետև ես տես տեղեկատվություն, ինչ որ նույնիսկ դուք եք պատմում, չկա, այսինքն ենթադրությունների հիման վրա է։ Եվ ի պատիվ Լեռնային Ղարաբաղի նախագահի, ինքը, եթե չեմ սխալվում, Լեռնային Ղարաբաղի պետական պահպանության ծառայության և ազգային անվտանգության ծառայության հատուկ նշանակության ջոկատի հետ գնաց տեղում, գնահատեց իրավիճակը և ինչպես ասացի, ճիշտ է, այնտեղ որոշ դիրքային խնդիրներ եղել էին, բայց նաև մինչև այսօր այդ տարածքը Լեռնային Ղարաբաղի վերահսկողության ներքո է։ Եվ այս դրվագը շատ կարևոր դրվագ է։ Եվ իմիջայլոց, ուզում եմ, այն ժամանակ ես չեմ իմացել այդ տեղեկատվությունը, եթե ես ճիշտ գիտեմ, եթե սխալ գիտեմ, խնդրում եմ ինձ ուղեք, Արեգասար բարձունքը նույնպես այդ տարածքում է, 7-րդ պաշտպանական շրջանում է, Արեգասար բարձունքի հետ կապված, մենք դրվագ ունենք, երբ որ ադրբեջանցիները գրավում են, հետո մերոնք տեղում կողմնորոշվելով առանց վերևից եկած հրահանգի հակագրոհ են ձեռնարկում և հետ են վերցնում։ Եվ մեր գեներալներից մեկը գնում ասում է իջացրեք զորքը այնտեղից։ Էս հայտնի չի՞ էս դրվական։ Քրեական գործ կա, չէ՞։ Գործ կա, բայց նրանք հենց մենք չենք վերցրել։ Բայց այս մասին հրապարակում չի եղել։ Եղել են բազմաթիվ խոսակցություններ, բայց այն ինչ որ հիմա դուք նկարագրեցիք, ես պարզապես ընդմիջելով մի փոքր Մովսես Գրանտիչին հենց հիմա հրապարականորեն նորից հրավիրում եմ քնի չնզրջով։ Դա պաշտոնապես դիրքորոշում հայտնի։ Հա, բայց այդ դրվագը իր հետ չի կապված, ուրիշ այն դրվագով, որ դուք հիմա ներկայացրեք, ուրիշ գեներալի հետ է կապված, եւ ժամանակ չկորցնենք հենց հիմա, քանի որ ուղի եթերում ենք, ես նորից, եւ եթե ես չեմ սխալվում, այդ գործը դատարանում է արդեն, այսինքն ես այդ ինչ պատմում, ես միջև մեջ չեմ կարում հասկանամ, այդ ինչ պատմություններ, եւ երբ որ Արեգասարի դրվագի մասին իմացա, առաջին բանը, որ հիշեց, այդ 7-րդ պաշտպանական շրջանը էվակուացնելու, խիեին էվակուացնում, ով էր էվակուացնում, եթե ես Երևանից ուղակի գործի մեջ չլնելով կարող եք, հա, իմիջայլոց, Էլիսա, պարոն Քոչյան, խնդրում եմ ստուգման ենթակա տվյալների ցանկում դրեք, որովհետև բնականաբար այս տեղեկատվությունը ուղղակի կստուգեք սա, որովհետև ձեր իրավասությունների մեջ մտնում է։ Հնարավոր է սխալվում եմ, բայց հնարավոր է, որ եւ չեմ սխալվում, եւ խուճապ տարածելու հետ կապված այդ բարձրաստիճան զինվորականի դրվագը ոնց որ թե էլի կապված է այդ նույն օրերին 7-րդ պաշտպանական շրջանի հետ։ Եթե չեմ սխալվում, խնդրում եմ ուղղակի բաց տեղեկատվություն, վարկած եմ տալիս հետագայում ստուգելու, հա։ Էս ինչ պատմություն է, այս 7-րդ պաշտպանական շրջանի շուրջ, էս ինչ պատմություն, ես անկեղծ պետք է ասեմ, միջև հիմա էլ պատասխաններ ես չեմ ստացել, միջև հիմա ես պատասխաններ չեմ ստացել։ Հաջորդ խնդիրը,
բունկերը հետ կապված խնդիրը։ Այո, այն մարդը դեռ պետք է ստուգվի, թե ինչքանով է իրավազոր եղել իր այդ բունկերում գտնվել։ Կռահում եմ, որ առնվազն ինչքան հնարավոր է, չեմ բացառում, ամեն դեպս ինչքան ես հասցրել եմ այդ թեման ուսումնասիրել, ինչքան մյուս անձանց ներկա գտնվել նա եղել իրավազոր, որովհետև ուսադիրով լինել դա դեռ չի նշանակում, որ դու բոլոր տեղերը, որտեղ երբ ուզենաս, կարող ես մուտք ունենալ, դրա համար պետք է գործողում, հրաման, կարգ եւ այլն եւ այդպես շարունակ։ Կնոջս հետ կապված պատմությունը հետեւյալն է։ Երբ որ պատերազմը սկսել է, կինս ինձ ասել է, որ երբ որ այնտեղ պատերազմ է, ես չեմ կարող Երևանում ուղղակի որևէ պարապ մնամ։ Գնամ այնտեղ, գոնե մարդիկ կլինեն, օգնություն ցույց տալու խնդիր կլինի, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ բնականաբար այնտեղ տեղյակ են եղել, դուք, ես չգիտեմ, դուք ես շփվել եմ այնտեղ։ Ինչ պատկերացում ունեք այդ օրերի Ստեփանակերտի մասին։ Ես այնտեղ եմ շփվել եմ։ Եվ առավելևս, եթե չէ, ես ուրիշ հարց եմ տալիս։ Մենք ինչ պատկերացում ունենք այդ օրերի Ստեփանակերտի մասին։ Այդ օրերի Ստեփանակերտը առնվազն բնակության առումով էականորեն տարբերվում էր սովորաբար։ Այո, այսինքն ագին մարդիկ, կանայք, ընտանիքներ լքել էին Ստեփանակերտը։ Եվ իմ կնոջ այնտեղ գտնվելու սիմվոլիկ իմաստն էր, որ նաև մենք մեր ներկայությունը այնտեղ ապահովենք։ Եվ այնտեղ կային մարդիկ, ովքեր չէին կարողացել կամ չէին կարողացել դուրս գալ, նկուղներում էին, սննդի խնդիր կար եւ այլն տարբեր օգնության, եւ կնոջս այնտեղ մեկնելու նպատակը եղել է դա։ Եվ հնդացած, բնականաբար, նաև Լեռնային Ղարաբաղ ղեկավարության հետ եղել է, տեսել են, շփում ա եղել, եւ այնտեղ գաղափար ա հնչել, որ գուցե իմաստ ունի, որ 10 րոպեով գնանք նաև, որպեսզի հրամկազմը տեսնի, որ վարչապետի կինը գտնվում ա, Հայաստանի վարչապետի կինը գտնվում ա Ստեփանակերտում։ Եղել են մարդիկ, ովքեր մտածել են, որ դա դրական բանկ ունենա, ներգործություն կունենա, որ մանավանդ այդ ծանր մթնոլորտում, որ վարչապետի ընտանիքի անդամը այնտեղ է գտնվում, եւ առաջարկա եղել գնալ 15 րոպեով քաղաքավարական այց անել հրամկազմին։ Այդ քաղաքավարական այցը եղել է, գնացել է, բարևել է, ողջունել է, 10-15 րոպե մնացել այնտեղ եւ դուրս է եկել։ Որից հետո արդեն, երբ որ մարտական գործողությունները շարունակվել են, որից հետո արդեն նաև, էտել եմ ուզում ընդգծեմ, կինս իր նախաձեռնությամբ նաև կանանց կոչով դիմել է, ձևավորվել է կամավորական ջոկատ փոքր, որը գնացել է եւ Սյունիքի մարզում իրականացրել է մարտական պատրաստություն, որից հետո նաև եղել է մարտական դիրքում, իհարկե ոչ ամենաառաջին գծում, երկրորդ գծում մարտական դիրքում իրականացրել են մարտական հերթապահություն։ Այս ամբողջ պատմությունը։ Շատով։ Ես հարցի շուրջ։ Պարոն Արչեպետ, քանի որ այդ հարցը առաջացավ, նաև հանրային քննարկումներ, խոսակցություններ բազմաթիվ կային ձեր որդու Աշոտ Փաշինյանի մասնակցության մասով պատերազմական գործողություններին, ես բազմիցս տեղեկություններ եմ ստացել այդ օրերին, հոկտեմբերի սկզբին, որ Աշոտը գտնվում է 9-րդ պաշտպանական շրջանում եւ բավականին մեծ ռիսկային գոտում, եւ բազմաթիվ զինծառայողներ, այդ թվում նաեւ հրամանատարներ, կամավորներ անձամբ տեսել էին եւ տեղեկությունը ինձ էին փոխանցել, որպեսզի ես փոխանցեմ ձեզ, չգիտեմ ինչքանով հաջողվեց ձեզ փոխանցելը, որ բավականին բարձր ռիսկային գոտում է գտնվել եւ ճիշտ կներ, որպեսզի ինքը այնտեղից իր խմբով հեռանար։ Ինչ կասեիք այս մասով, իր այդտեղ գտնվելու եւ ինչ տեղեկություններ ունեիք, թե ինքը ուր է այդ օրերին։ Ես անկեղծ պիտի ասեմ, չնայած չգինեմ ով ինչքանով կհավատա այս տեղեկատվությանը, ես իմանալով, որ որդիս որպես կամավոր այդ թվում իմ կոչով զինվորագրվելա, ես չեմ իմացել ինքը որտեղ ա ու չեմ հետաքրքրվել,
ու դրա համար ունեցել եմ մի պատճառ, որովհետև ես մտածել եմ, որ եթե հիմա հետաքրքրվեմ իմ որդին որտեղ է, այդ նշանակում է մյուս զինվորներին իմ որդին չեմ համարում, ու ես գաղափար չեմ ունեցել ինքը որտեղ է, ինչ չի հետաքրքրել, նույնիսկ ինքը կարող է տարել են միտեղ թիկունքային տեղ են պահում, առաջնագիծը, վտանգավոր ավտան։ Ես ինքս ինձ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպես քաղաքացի, արգելել եմ որևէ ձևով հետաքրքրվել, թե իմ որտեղ է, կամ օրը ավարտվեց, ինչ է տեղի ունենում, իմ որդին որտեղ է, ես իմացել եմ շատ և տեղի ունեցած իրադարձությունների մասին, Եվ հետաքրքիր պատմություն կա, ես որտեղից եմ դա իմացել, ես իմացել եմ, երբ եմ հետաքրքրվել առաջին անգամ, նոյեմբերի 9-ից հետո, արդեն ինքը վերադարձել է, տաննա, եվ որ բնականաբար պատերազմից հետո տարբեր խմբերի, այդ թվում անհետ կորած զինվորների, զոհվածների, հարազատների հետ հանդիպում էին, Եվ գիտեք, մամուլում էլ, այդ շրջանում էլ հարց ծակեց, էլի նաև հանդիպումներից մեկում, բան ձևական ինչ-որ ձեր որդին չգիտեմ, որտեղ է գնացել, ինչ է եղել, նույնիսկ տենց հարցեր են տրվում, թե բայց ոնց, որ նա վերադարձավ, մյուսները չվերադարձան եւ այլն, ես դրանից հետո այդ օրը գնացել եմ տուն, ասել, այդ օրը առաջ անգամ եմ հետաքրքրվել, թե ինքը որտեղ է եղել, որտեղ է եղել այդ շրջանում, և այդ ժամանակ եմ իմացել, որ ինքը հետախուզական խմբի մեջ իրան առաջադրանք է տրված եղել, առաջնագծում, և ինքը փոքր խմբով, լինելով կարծեմ ջոկի հրամանատար, հրետակոծության տակ է ընկել, Եվ իր ծառայակիցը, որի հետ իրանք կամ խրամատում կամ ուղակի գետնին պարկած են եղել, մարմիններով իրար հպված, ես ինչ եմ ասում, որտև սրանք կարևոր մանրամասներ են, համ մյուս զինվորը զոհվել է, սինքը իրանք այս ենց մարմնով, Հելը նույնիսկ պատմում ալ, ես այդ դրվակները լավ չեմ հիշում կամ մոռացել եմ, որտև հասկանալի է հուզմունքը, կամ զինվորի գլուխնադրած եղել իր մարմնի վրա, կամ իր գլուխնադրված եղել զինվորի մարմնի վրա, ազգանունը գիտեմ, բայց չեմ կարծում, թե պատեհա բարձրաձայն էր, զոհվածին պատեհա, թե Այո, պատեղ չէ, և բեկորային այդ հրետակոծությունից զոհվելա, ես դրա համար բանի իմ վերջին ասուլիսում ձեզ հայտնի հանգամանքների բերումով հարց տվի, ասցի լավ, բանը լներ սնայպեր եղած լներ կամ չգիտեմ կարար նույնիսկ տեսական թեզը լներ, որ ընտրելա, թե ով զոհվի, ով կենթանի մնա, ճանաչելով թե որ է մեկը կարա բացատրի, բեկորը որոշել է, որ վարչապետի որդին պետք է չզոհվի, այլ մյուս զինվորը պետք է զոհվի։ Եվ ես վերջերս մի առիթ է եղել և հարցում է եղել այդ գնդից, որտեղ որդիս ծառայել է, 21-ան զոհվել է պատերազմական գործողությունների ընթացքում։ Այդ գնդից նաև Էդմոնը, որը թևն էր կորցրել, ասեմ ձեզ պարոն վարչապետ, Երուսաղեմ մեր ուղարկած առաջին խմբի մեջ է եղել, այդ դրվագները գոնե ինձ շատ ծանոթ են, և այստեղ շահարկման որևէ բան չկա, բայց ասեմ, որ ես հետաքրքրվել եմ իմ զավակի տեղով, բայց նա ամեն ինչ այլ է, որ այստեղը չի մնում, այդ էլ կա, ուզում ասեմ, որ այստեղ մի քիչ ուրիշ բաներ են, բայց դա է, մեր կյանքն է, պատերազմն է, և ծնող, ընտանիք, զինվոր, հենց այս խնդիրները միտված են, որ ապագայում մենք մեր դժվարությունները կիսենք իրար հետ, ոնցնենք առաջ։ Այս հարցը կարծում եմ լիարժեք իր բովանդակային պատասխանը ստացավ, ավելին, քննիչ հանձնաժողովը նաև անելիք ունի
Մարտակերտի դերվագով դա ակնհայտ է եւ մեր փորձագետները կարծում եմ արդեն հարցաշարը կպատրաստենք զինված ուժեր ուղարկելու եւ պարզաբանումներ ստանալու եւ հետագայում նաեւ հրավիրյալներին ոչ գրանտիվիչին հրապարակային ասացի, նաեւ հրապարակային նորից դիմել էի պարոն Ռուսկանյանին, այնպես որ նաեւ մեր նախաձեռնությունը կանոնակարգ օրենքում փոփոխություն մտցնելու կօգնի, որպեսզի որևէ մեկը, որը ասելիք ունի, նախ գիտակցումով գա, իսկ եթե գիտակցում չունի, ապա օրենքի ուժով գա, քնի չանձնաժողով եւ պատասխանի հարցերին։ Պարոն վարչապետ, 2020 թվականի պատերազմի ժամանակ որն է եղել ձեզ համար ամենամեծ հիասթափությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերից, որը զարմացրել է ձեզ, որն է եղել ձեզ համար ամենամեծ բացասական բացահայտումը։ Ասեք, խնդրենք մի փոքր մանրամասնել հատկապես Հադրութի եւ Շուշիի անկման թեմաները։ Մենք ստացել ենք հստակ փաստաթղթեր, որ նոյեմբերի 9-ի դրությամբ ողջ զինված ուժերում կան ավելի քան 117,000 անձնակազմ։ Դուք նշում եք, որ վաղուց տվել էիք բոլոր անհրաժեշտ հրամանները պաշտպանել Շուշին։ Մարդկաց մոտ բնական հարց է առաջանում. ինչպես 117,000-ից չգտնվեց 5,000 զորք, որ պահեր Շուշին։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ես եթե չեմ սխալվում, այդ դրվագով էլ քրեական գործ կա, որը հիմա գտնվում է դատարանում։ Եվ ես չգիտեմ, այդ քրական գործը դրան բաց ռեժիմը քննվելու թե դրան փակ, բայց կարծում եմ, որ պետքա այդ նյութերը հետաքրեն։ Ես սենց եմ նայում, եթե գործը գնացել հասել է դատարան, Շուշիի դրվագով, ուրեմն դրա համար եղել են հիմքեր, որովհետև հակառակ դեպքում այդ գործը դատարան չէր գնա։ Եվ դա շատ ծանր դրվագ է ինձ համար, եւ ես իմ ելույթում կանդրադառնամ։ Եվ ես գիտեմ, որ իմ ելույթից հետո նաև կան քննարկումներ, թե որ շարարկումներ, որ ես նոյեմբերի 9-ի երեկոյան գրել եմ, որ Շուշիում եղել են մարտը։ Եվ որոշ գործընկերներ փորձում են իմ ելույթի եւ այդ գրառման մեջ հակասություն գտնել։ Ոչ մի հակասություն չկա, որովհետեւ հենց ելույթում ես այդ հարցի պատասխանը տվել եմ։ Որովհետեւ եւ ասել եմ, դուք գիտեք, նոյեմբերի 9-ի հարցակումը, հետո հաջորդ 10 նոյեմբերի 10-ի ամբողջ իրադարձությունները, երբ որ կառավարության ըստ էության շենքը անաշխատունակ վիճակում էր գտնվում, այսինքն քանդած էր այնտեղ, տակնո վրա արած էր, եւ այդ պայմաններում ես հետագայում, ես հիմա չեմ հիշի, դա 10-ի երեկոն ա եղել, թե 11-ի առավոտն ա եղել, թե 12-ին ա եղել, եւ որ ես անդրադարձել եմ, այո, ինձ զեկուցվելա, որ Շուշիում մենք զինվոր չունենք։ Ես հարցրել եմ ինչու, եւ ստացել եմ պատասխան, որը դռնփակ ռեժիմով պատրաստեմ հրապարակել։ Սկզբունքով են դռնբացել կարող են, բայց ճիշտ է դռնփակ։ Շատ լավ։ Սա մենք հաշվի կառնենք, պարոն վարչապետ, եւ հաջորդ հարցը։ Էլի այն տեղեկատվությունը, որ մենք վերջերս ենք ստացել եւ վեր ենք լուծել եւ գտել ենք ինչ-որ հարցերի պատասխաններ։ Ես 17,000 թվականակի հետ էլի առնչվում մեր ամբողջ կարողությունների։ Շատ բան այն ամենին հստակ է, օրինակ դուք նշում եք 25,000 զորքի հնարավոր փրկվելու հնարավորությունը կապված 2 նոյեմբերի 9-ի այդ որոշման հետ։ Միայն պաշտպանության բանակի կենտրոնական հատվածում, որ կարող էր հայտնվել շրջապակման մեջ, այդքան անձնակազմ կար, հենց այդ թիվը դայա ցույց տալիս։ Ես չգիտեմ, հիմա այս հարցը հնչեցնենք, պատասխանը ակնկալենք փակ մասով, թե որը այս 25,000-ի ձեր ներկայացրած, որ ձեր որոշումների մեջ կարևոր դերակատարում ունեցել շրջապակման մեջ չհայտնվելու հնարավորությունը, կանխելու շրջապակման հնարավորությունը կանխելու։ Պարոն Քոչյան, եթե չեմ սխալվում, ես այդ դրվագին մանրամասն անդրադարձել եմ 2020 թվականի նոյեմբերի 12-ին, ես հերոստա ուղերձ եմ ունեցել ուղիղ եթերում, որտեղ դա հաստատվում է նաև մեր նոր տեղեկատվությամբ, ես դա եմ ասում։ Եվ այդ տեղեկատվության որոշ մանրամասն էլի բացենք, եթե գտնենք հարմար, ինչ որ մի մասով կանդրադառնանք փակ մասով։ Բնից ունենք հաստատված փաստաթղթեր, որ մեր հետախուզական հնարավորությունները մեծ հաշվով կարող էին տեսնել հակառակորդին երազանցապես միայն ցերեկ եւ միայն մարտավարական խորության վրա։ Իսկ օպերատիվ խորությամբ ցերեկ եւ գիշեր մեր տեսնելու հնարավորությունները խիստ ժամանակակից։ Սա
հատուկ փաստում ենք այն բանի համար, որ ձեր նշած եւ մեր ֆիքսած շատ ու շատ տերություններ անձնավորված չեն այլ համակարգային, տեխնիկական եւ այլ բնույթի։ Դրա մասին իհարկե անդրադարձու կարեցիք, որ պետք է հասնենք նրան, որ ինֆորմացիան ստանալուց եւ որոշում կայացնելու այդ տևողությունը պետք է կարճացնեն։ Կներեք, բայց ես ոնց որ ձեր հարցը մի հատ ինչ որ պատճառով բաց թողեցի հիասթափությունների հետ կապված, թե պատասխանեցի։ Չէ, չպատասխանեցիք։ Ну, նախ ոչ թե հիասթափությունը, այլ իսկապես համակարգային խնդիրները ակնհայտ էին, բայց նաև ես պիտի անդրադառնամ, ինչքան էլ դա ցավալի լինի, ինձ համար շատ մեծ շոկ էր տեսնել դասալքության կամ դրան նմանվող դեպքերի կամ այդպես դասակարգվող բան, բավականին մեծ եւ շոշափելի ծավա։ Իհարկե, այստեղ մենք պետքա, այստեղ էլ պետքա էմոցիոնալ չմոտենանք հարցին, պետքա խորանալ եւ հասկանալ այդ երևույթի պատճառները, որտեղ այդտեղ եւ օբյեկտիվ պատճառ կարող է լինել, չնայած դասալքության օբյեկտիվը որն է, դա քրեական հանցագործություն է, բայց նաեւ մյուս կողմից պետքա, բայց եթե մյուս կողմից էլ գալիս ենք այն փաստին ենք հանգում, որ բարձրաստիճան զինվորականի կողմից խոճապա տարածվել, թե հողերը տված է, թողեք գնացեք այստեղից անիմաստ, այստեղ մի կանգնեք, այսինքն այսպես գործոններ կան, որոնք ընդհանուր առմամբ իհարկե խոսում են շատ լուրջ եւ համակարգային խնդիրների մասին, որտեղ այդ նույն 5-րդ Շարասյան խոսույթը որտեղից է առաջացել, առաջացել է այս դրվագներից, 7-րդ պաշտպանական շրջանը էվակուացրեք, հետո պարզվում է, որ դրա օբյեկտիվ անհրաժեշտությունը չկա, որտեղ ես չեմ բացառում, որ իրոք մարտի մեջ պատերազմում կարող է օբյեկտիվ անհրաժեշտություն առաջանա, սառը դատողությամբ նահանջել, վերադասավորվել եւ այն եւ այդպես շառնակ, այնպես չի, որ ես տենց մտածում եմ, ասում եմ, վայ ոնց, ով ասեց նահանջել, բացարձակապես, բայց փաստը մնում է փաստ, երկրորդը նույն Արեգասարի դրվագը, երրորդը նույն Շուշիի դրվագը եւ այդ խոճապ տարածելու դրվագը, որը հադրուց ընդհանրապես եւ էլի դրվագներ եւ բանը դներեք այդ նույն անոթաչուները բանում էլ կա, չգիտեմ ինչքանով է, իհարկե մասշտաբի էֆեկտը կա, բայց այդ նույն անոթաչուները հուլիսյան մարտերի ժամանակ էլ կային, էլ եմ ասում, մասշտաբի էֆեկտը իհարկե փոքր տեղ ուրիշ է, ամբողջ ծավալով ուրիշ է, բայց այնուամենայնիվ այստեղ շատ հարցեր են ծագում, շատ հարցեր են ծագում եւ նաեւ դրմփակ հատվածում իհարկե այն տեղեկատվություններ, որ կտամ, կօգնի ձեզ, որպեսզի նաեւ այդ շարեք որոշակի հերթականության, գուցե դա կօգնի հետեւություն անել, գուցե ընդհակառակը որպես վիճակագրություն։ Շատ լավ։ Խնդրեմ, Բան վարչապետ, որ մենք խոսում քննարկում ենք, այս բոլոր քրեական գործերը վերաբերում են առանձին էպիզոդների, առանձին անձանց կողմից կատարված հանցավոր արարքների, բայց երևույթը չդիտվեց ամբողջության մեջ, չբացահայտվեցին իրական նպատակները, ամենակարևոր մասը, կազմակերպիչները, հրահրողները, ուղղորդողները, դրդիչները, վերջապես հենց 5-րդ Շարասյան ու օտարերկրյա գործակալական ցանցի պարագլուխները ստվերում մնացին։ Չեք կարծում, որ եկել է ժամանակը, երբ հարկավոր է, որ հասարակության առաջ անուն առնառուն մենք ասենք Հայաստանում ներդրված այդ օտարերկրյա ազդեցության գործակալներին ու ոչ միայն նկարագրել նրանց հակահայկական, հակապետական գործնեություն, այլ կոնկրետ փաստերով կոշտ քաղաքական գնահատական տալ, բացահայտել մոտիվները, հանցավոր նպատակներն ու իրավական քրեական պատասխանատվության ենթարկենք։ Ну, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, բայց այս բոլոր հարցերում պետքա լինել չափազանց զգուշ, շատ զգուշ, ահավոր զգուշ։ Բայց ես նաև ասեմ ձեզ ուրիշ բան, որը կուժեղացնի ձեր ասածը։ Օրինակ ես մի դրվագի մասին գինեմ, տեղեկացել եմ, որը պատերազմի 44-օրյա պատերազմի հետ կապված չի, այլ հետ պատերազմական իրադարձության է։ Բարձրաստիճան գործահարություն, քննություն է գնում, հանգամանքներ են պարզում, բարձրաստիճան զինվորականը ներգրավվում է որպես մեղադրյալ,
Ու ասում, հա, ես մեղավոր եմ, տատեք ինձ, ես մեղավոր եմ, շատ լավ, հասկացանք, թվում է, թե ամեն ինչ նորմալ է, բայց ինչի, ինչի բայց, բայց ինչ ես այդպես արել, հասկանեք, ես հարցը պատասխան չունի, որովհետև պետք է լինի մոտիվացիա, չէ, չի կարա տենց բան լինի, չէ, ցանկացած քրեական գործի համաշխարային իրավաբանության մեջ, ասում եմ, միջև մոտիվը չես բացահայտել, հանցագործությունը ըստ էության չես բացահայտել, կարող ես դեպքը բացահայտել ես, եթե ես ճիշտ եմ հիշում, են իրավաբանները հիմա չասեն, որ մոտիվը լավ, ինչի ես արել, լավ, ինչի ես արել, նույնն էլ չնայած պատերազմի հետ կապված էլ, Արեգասարի դրվագում, ինչի, չնայած այս դեպքում վստահ չեմ, որ նա ով մեղադրվում է ասում է, որ ինքը արել է, ուրիշներն են, ենթադրաբար ուրիշ ապացույցներ կան դրա մասին, ինչի արել, ինչի է դա տեղի ունեցել, ես ասում եմ, միջև հիմա 7-րդ շրջանը, շրջանի այդ էվակուացիայի պատմությունը ես չեմ կարող հասկանալ, որովհետև դա այն ժամանակ էր, երբ որ մեր բանակը հաջողությամբ պաշտպանում էր, այնպես չի, որ այտենց երկաթյա ամբողջ երկայնքով բան էր, ամեն ինչ ոնց կար տենց մնա, բայց ճեղքում ըստ էության չէր եղել, բայց ասվում էր, ենթադրվում էր, էդ էլ ա կարևոր է, որ իբր տեղեկություն կա, որ մեկա ճեղքել են, ես աշրջափակում են, և պետք է էվակուացնել, առանց իրադրությունը գնահատելու, և հետո պարզվեց, Լեռնային Ղարաբաղի նախագահ գնաց անձամբ տեղում, իրադրությունը գնահատեց և տեսած, որ այն տեղեկությունը, որոնց հիման վրա պետք է ենթադրյալ որոշումը կայացնեն, բացարձակապես իրականությանից կապ չունի։ Ես նկատի ունեմ, ես հասկանում եմ ձեր մտքերի ընթացքը, բայց ես բան չեմ անի, չեմ ասի, այո, դուք ճիշտ եք ասում, և ամեն ինչ հենց այդպես էլ կա, նկատի ունեմ, որ այ գործակալներ, և ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ, կա իրավիճակ, որը չենք կարող, մոտիվը չենք կարողացել բացահայտել, և եթե մոտիվը չենք բացահայտել, ցանկացած վարկած, այդ թվում ձեր ասած վարկածը, որպես վարկած, որպես վարկած, ոչ թե որպես փաստ, գոյություն ունենալու իրավունքի։ Պարոն Արշավետ, բացականի հարցը հնչեց, ես կուզեի նաև հնչեցնեի, որն է եղել մեր բանակի ամենահերոսական դրվագը կամ դրվագները, որոնք հիացրել են ձեզ։ Հաստատ դրանք եղել են։ Նու գիտեք, այն ինչ-որ 90%-ը այդ առաջնագծի 7-րդ պաշտպանական շրջանից միջև առաջին պաշտպանական շրջան, դե հերոսության հարյուրավոր, հազարավոր դեպքեր են եղել, և հենց այդ ամենամեծ ցավը այդ է, որ պատկերացնում եք այդ զինվորների զգացողությունը, և հրամանատարների զգացողությունը, որ իրանք մինչև վերջ իրանց դիրքերում կանգնել են, իրանց դիրքերը պահել են, ոչինչ չեն խնայել, իրանց կյանքը, բայց արդյունքում մենք ունենում ենք այդպիսի իրադրություն։ Պարոն Հովսեփյան, դուք կարող ա հարց ունենաք այս դրվագով։ Ես, պարոն վարչապետ, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեր տղաները իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի, գնացին ինքնազոհողության, և տիրոջ իրավունքով դա արեցին, որովհետև իրենք իրենց տեր զգացին, որովհետև տերը կարող է իրենց զոհել հանուն մնացածի, և զոհելով իրենց թողեցին մեզ ծնողներիս, որոնք հայտնվեցին մի իրավիճակում, որ ապրել չեն կարող, մեռնել չգիտենք։ Հիմա հարց է առաջանում, ինձ և շատ-շատ ծնողների ու մեր հասարակության բոլոր անդամներին երևի հետաքրքիր է ու պետք է իմանալ այն մասին, արդյոք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրամ կազմի և պետական կառույցների կողմից արվեց ամեն հնարավորը
որպեսի տեղի չունենար այն, ինչ տեղի ունեցավ։ Ես նաև ուզում եմ, պարոն վարչապետ, տեղեկանալ, թե արդյոք պետական կառույցներում և զինված ուժերի հրամանատարում եղան մարդիկ, որոնք իրենց պայծին ոչ թե տիրոջ, այլ վարձկանի պես։ Եվ ուզում եմ հարցիս պատասխանը ակնկալում եմ ստանալ ոչ որպես դատապաշտպանի, այլ որպես դատախազի։ Չեմ ուզում այստեղ մենք մեղավորներ սահմանենք, բայց պարոն վարչապետ, ես ուզում եմ վստահել իմ երկրի վարչապետին, անվերապահորեն վստահել իմ երկրի վարչապետին և իմ երկրի իշխանություններին, իսկ դրա համար անկեղծ պատասխան եմ ակնկալում։ Շնորհակալ եմ։ Երկրորդ հարցին արդեն պատասխանեցի, ես չեմ ուզի, գիտեք, այդ էպիցետներ օգտագործենք, վարձկան եւ այլն եւ այլն, եկեք մնանք իրավական լեզվի մեջ, կան հարուցված քրեական գործեր, կան մեղադրյալներ, կան գործեր դատարանում, այդ թվում դռնբաց, եւ դատարանը կորոշի, ով ինչպես է պահել իրեն, քաղաքական գնահատականը ես արդեն ասել եմ եւ նոր եմ ասացի, որ այո, կարծում եմ, որ այդ վարկածը, ինչի մասին Տիկին Պողոսյանը խոսեց եւ ինչի մասին ես ասացի, նաեւ խոսել եմ 5-րդ Չարասյան մասին, բայց այս պայդրությամբ դա այնուամենայնիվ որոշակի վարկածների հիման վրա հենվող քաղաքական գնահատական է, որովհետեւ եւ բայց ես կարծում եմ, որպեսզի նաև թացը չորին չխառնենք, հանկարծ ամեղ մարդկանց մեղավորների հետ չխառնենք, դրա համար պետք է իրերը կոչել իրավական առումով մեղադրյալ, կասկածյալ, քրեական գործ, արդարացված, դատապարտված, եւ ես հասկանում եմ նաեւ, որ միշտ չի, որ իրավական համակարգը մեր ցանկացած արագությամբ է աշխատում, և դա պրոբլեմա, բայց մենք պետք է այս իրողությունի ձելնենք, որպեսզի տենց անձնական որակումներից հնարավորինս խուսափենք, չնայած ինչքան էլ հասկանում եմ էմոցիոնալ։ Երկրորդ հարցը, արդյոք Հայաստանի կառավարությունը արել է ամեն ինչ, որ նկատի ունեք, որ պատերազմը տեղի չունենա։ Ես նկատի ունեմ պատերազմից սկսվելուց հետո արվեց արդյոք հնարավոր առավելագույնը, որպեսզի տեղի չունենար այն, ինչ տեղի ունեցավ, այսինքն ջանադրությունը առավելագույնն էր։ Քաղաքական ջանադրությունը միանշանակ եւ աներկբա, միանշանակ եւ աներկբա, եթե դուք նկատի ունեք քաղաքական ղեկավարության, միանշանակ եւ աներկբա, բայց ես ուզում եմ հեռուն գնալ եւ պատասխանել ձեր հարցի մյուս կոնտեքստում, արդյոք քաղաքական իշխանությունը ամեն ինչ արել է, որ պատերազմը տեղի չունենա։ Ես այդ հարցին պատասխանեցի, ես ինչքան էլ գիտեմ, որ այս իմ պատասխանը շատ շահարկվելու եւ օգտագործվելու է, ես չեմ կարող մանավանդ ձեր ասած հարցին չլինել 100% անկեղծ։ Ոչ, ամեն ինչ չի արվել, որովհետեւ ամեն ինչ անելու մեջ մնում էր, ես արդեն ասացի, էլի հիշելով Սերժ Սարգսյանի հարցազրույցը, որ 7 շրջանները թողնում ենք, բայց Ադրբեջանը նորանոր պահանջներ է առաջադրում, ամեն ինչը այդ տրամավարության մեջ կլիներ, որ մենք գնայինք այդ նորանոր պահանջները բավարարեինք, դա կլներ ամեն ինչ անել, որ պատերազմը տեղի չունենա, բայց եթե դուք ինձ հարցնեք այդ պարագայում ես վստահ եմ, որ պատերազմ տեղի չեր ունենա, ես չեմ կարող վստահաբար ձեզ ասել, պատերազմը սկսելուց հետո եւ առաջ արդյոք ամեն հնարավորը արվել է, այդտեղ ընդհանրապես ես ձեզ խնդրում եմ մի վարկյան անգամ կասկած չունենաք, արդյոք քաղաքական իշխանությունը բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելա, ընդ որում ես էլ ասելիս, ես ուզում եմ, որ բացը լինի նաև ամբողջ հատվածը, հիմա մենք կարող ենք գնալ մեր գործողությունները բան անել, քննել գան, ես չեմ բացառում, չնայած հետահայացեն ինչքան մտածում եմ, ես չեմ գտնում դա, բայց ասում եմ մի խելք լավա, երկուսը ավելի, տասը ավելի, հարյուրը ավելի, ես չեմ բացառում, որ ինչ-որ մի պահի, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի քայլ ա եղել,
որի մասին ես հիմա չգինեմ, որ հարցնեք ինչ կար, ես չգինեմ, բայց տեսականորեն ես անընդհատ բնականաբար պատերազմից հետո էլ անընդհատ այդ եմ մտածում, ասում եմ կարող է ինչ-որ մի տեղ այնտեղ էս մի բանը սենչել, որը, որտեղ է դա, ես չեմ բացառում տեսականորեն որ կա, բայց որ քաղաքական իշխանությունը գործել է ամբողջ ջանադրությամբ, այդտեղ խնդրում եմ ոչ մի րոպե կասկած մի ունեցեք, ուրիշ բան ձեզ ասեմ, հիմա այն պատերազմը կանգնեցնելու հետ կապված պատմությունը ես բան արեցի, Ադրբեջանը, երբ որ պատերազմը սկսեց, ուզում եմ հիշեցնեմ, շատ պարզ մի հատ ուղերձ տվեց, շատ պարզ, ասեց, ասեք ամսաթիվը երբ եք մեր տարածքներից դուրս գալիս, և պատերազմը կկանգնի, և ես նաև ուզում եմ հիշել, որ ռազմական դրության օրը, երբ որ ես ազգային ժողովի ամբիոնից հանդես եմ եկի, ես անդրադարձել եմ այդ հարցին, ասել եմ ժողովուրդ, վաղը ըլնելու է հարց, ես հիմա բառացի չեմ հիշում, կարող է հիմի նախադասությունս մի քիչ այլ կերպ ձևակերպ եմ, բայց բովանդակությունը հետևյալն է, ազգային ժողովի ամբիոնից, այս շերկում, հրապարակային, վաղը լինելու է մի հարց, թե կարայինք մենք հուսափեինք պատերազմից և այլն, և այլն, և այլն, և ես ասել եմ, այո, և հիմա էլ ես կարող եմ կանգնեցնել պատերազմը, եթե, ըստեղության նույն բանն եմ ասել, այսինք եթե հետ իմ ասածը թարգմանենք, ես հետ օրնել եմ նույն, ասել եմ, եթե մեր տեսլականից և պատկերացումից մենք հրաժարվենք, այո, հենց հիմա կանգնեցնենք պատերազմը, ես դա ասել եմ, և ես չգիտեմ, իմ ձևակերպումը ճիշտ է եղել, թե չէ, գուցե իմ ձևակերպումը, բայց ես այդ պահին տենց եմ զգացել, ես զգացել եմ, որ հայրենիքի նկատմամբ պարտքը հետ է ասում, ինչ նկատի ունեմ, կարող է պտի ասել, ժողովուրդ ջան, դե գիտեք, քանի որ սենց է, եկեք սենց անենք, ամսաթիվը տանք, ասենք ես ինչ-որ դուրս կգանք և պատերազմը ավարտվի, բայց ես էլ է հարց, պատերազմը իսկ որտեղ կավարտվեր պատերազմը, այդ էլ է հարց, այսինքը դրանք բաներ են, անհայտներ են, որոնց մասին մենք կարող ենք աբստրակտ մտածել, բայց որ արդյոք հարցը շատ ուղիղ և անկեղծ ձեր աչքերի մեջ նայելով ասում եմ, արդյոք մենք ամեն հնարավորը արել ենք, որ պատերազմը տեղի չունենա, ոչ, որովհետև այդ ամեն հնարավորի մեջ արդեն ասցի մտնում էր գնալը և այդ հոսանքի մեջ գնալը, որդ է կտանի, կտանի, բայց իմանալով նաև դեռ վստահություն չկա, որ դա իսկապես կբերեր խուսափման, որովհետև պատերազմի կոնվեյերից կանցնեինք պատերազմի խաչմերուկներին և չգիտենք, արդյոք սկսելուց հետո ամեն հնարավորը արվել է, որ մենք անհաջողություն չունենանք, միանշանակ այո։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Ռովսեփյան, ձեր հարցը շատ կարևոր էր։ Պարոն վարչապետ, պատերազմի ժամանակ մի շարք զինվորականների շնորվել է ազգային հերոսի կոչում, մի շարք, գիտեմ երկուսին, որից մեկը ցավալիորեն քրեական գործով անցնում, այսինքն մյուսի նկատմամբ էլ կան քրեական գործեր, և Տիրան Խաչատրյանի պարագայում ազգային հերոսի կոչում ստացած ոչ հերոսավար է խուսափեց քնիչ հանձնաժողով գալուց, ում առաջարկով ու հիմնավորմամբ են նրանց շնորվել այդ կոչումները, խնդրում եմ նկարագրել նրանց ծխրանքները, եթե ծխրանքների նկարագրությունը ձեզ ներկայացրել է, որով պարոն Գասպարյան այստեղ էպիզոդիկ ներկայացրեց պատճառները, ծխրանքների նկարագրությունը ես ձեզ ասեմ հետևյալը, դա այն տրամաբանության մեջ է, դուք պետք է կարդակ միայն այդ տրամաբանության մեջ, որ ես վարչապետի կաբինետում նստած, իմ մտածում է եղել աստեղ, ես հիմա աստեղ նստած եմ, մարդիկ առաջնագծում կռվում են, ինչ են ուզում իրանք ինձանից, ինչ կարամ ես տամ իրանց, հերոսի կոչում ա պետք տալ, կտամ, գեներալական կոչում ա պետք տալ, կտամ, ինչ ա պետք տալ, իրանք ինչ բանա, ես կարող է շատ միամիտ հնչի և ոչ պատե, ես եղել եմ հետ առավելի վս պատերազմի ժամանակ, եղել եմ այդ տրամաբանության մեջ,
Են ինչ որ ես կարող եմ տալ բանակին, ես պետք է տամ բանակին։ Գլխավոր շտաբի պետը ինձ զանգել զեկուցել է այդ շրջանում իրադրության վերաբերյալ եւ ասել է որ այնտեղ շատ ամուր պահվում է իրավիճակը, չնայած բարդություններ կան եւ այլն, բնագիծ է ստեղծվել նահանջից հետո եւ այդ բնագծի վրա կանգ են առել եւ ինքը ինձ առաջարկել է, խնդրել է, ասել է երկու գեներալներին խնդրում եմ, պետք է տանք մենք հերոսի կոչում, դա պետք է եւ բանակի մարտական ոգու համար եւ մնացածի համար։ Ես բնականաբար հասկանալով լրջությունը, ասել եմ՝ մի հատ թող մտածեմ։ Հետո մտածել եմ, ասել եմ՝ մի րոպե, ես այստեղ նստած սենյակում, այս տաք կաբինետում, ինչքան էլ ամբողջ ծանրություն էս հեռախոսներով գալիս է լցվում այնձ վրա, բայց ես այնուամենայնիվ այստեղ տաք կաբինետում նստած եմ եւ խնդիրներ եմ առաջադրում զինվորականներին եւ այդ խնդիրները մարդիկ մաքսիմալն են անում այդ խնդիրը կատարելու համար։ Եվ ինձնից ուզում են, որ ես ինչ-որ մի հատ թուղթ ստորագրեմ, որ մարդուն տամ հերոսի կոչում։ Այդ պատերազմի, այդ դա արդեն գիտեք երբ է, դա արդեն հոկտեմբերի կեսերն է։ Եթե հիշով, հա՞, ամսաթիվը չեմ հիշի, բայց մոտավորապես հոկտեմբերի կեսերն է։ Եվ ես խնդրեմ, այ կներեք, ձեր ներողություն եմ խնդրում, սա ձեր հարցի հետ կապված է, ձեր հարցին հետ էլ կապ ունի։ Որ լավ, ես այն ինչ անեմ, լավ, այն ինչ անեմ, որպեսզի ինձնից կախված է, որպեսզի մեր բանակը զգա, որ իր թիկունքին Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը կանգնած է, ինչ անեմ։ Եվ ինձ ասում են, գիտես ինչ, այստեղ էսենս խնդիր կա, պետք է այս քայլը անել որպես ժեստ այդ մարդկանց, այո, եւ ամբողջ բանակին, արա այդ ժեստը։ Ես մտածել եմ, լավ, ինչքան էլ հասկանում եմ այդ բանի լրջությունը, բայց եթե այս պահին այս այն ձնից ակնկալվում, ես չեմ կարող ասեմ, չէ։ Սա է պատմություն։ Այո, ասեմ, որ այս բացատրությունից հետո ազգային հերոս գլխավոր շտաբի պետի նախկին առաջին տեղակալը կգիտակցի, որ հերոսությունը նաև հարցերին պատասխանելու մեջ պետք է գտնի։ Ես նորից հրավեր ուղարկում եմ հրապարակայնորեն։ Ասենք առաջ, պարոն վարշապետ, 44-օրյա պատերազմի ժամանակ դասալիկների կամ այլ կերպ ասած մարտի դաշտը լքածների մասին շրջանառվում են տարբեր թվեր։ Ինչ է ձեզ զեկուցվել այս մասին և որ պետական կառույցն է զբաղվում դրանով։ Որտեղ էլ շարկումների բան կա, ուզում եմ որ ես հարցնել, թվային իր արտացոլումը փաստարկենք ու ասենք առաջ։ Ես կլինի այդ տեղեկատվությանը պատասխանեմ, այդ հարցին պատասխանեմ պաշտոնական տեղեկատվությամբ եւ առանց լրացուցիչ բաների, մեկնաբանությունների։ Ես գիտեմ, որ հիմա մենք ունենք, մենք ուրեմն 44-օրյա պատերազմի եւ սա իրավապահներից ստացված տեղեկատվությունն է, 44-օրյա պատերազմի եւ հայտարարված ռազմական դրության ժամանակահատվածում 2000 զինվորական ծառայության կարգի դեմ ուղղված, ինչպես նաեւ այլ հանցագործությունների դեպքերով նախաձեռնված բազմաթիվ քրեական վարույթներ վերաբերվում են ընդհանուր առմամբ շուրջ 12,600 անձի։ Քրեական գործերն առնչվում են քաղաքացիների, զինծառայողների կողմից զորահավաքային զորակոչից խուսափելու, հրաման չկատարելու, դասալքության, զորամասը կամ ծառայության վայրն ինքնակամ թողնելու, անդամախեղման եղանակով զինվորական ծառայություն կամ դրա առանձին պարտականությունների կատարումը դադարեցնելու, զինվորական ծառայության պարտականությունները կատարելուց հրաժարվելու եւ այլ դեպքերի։ Հիմա սա է պաշտոնական տեղեկատվությունը։ Հիմա այս թվից որքան մարդ դատարանի կողմից մեղավոր կճանաչվի, որքան մարդ անմեղ կճանաչվի, ում նկատմամբ քրեական վարույթի շրջանակում քրեական հետապնդումը կդադարեցվի, ում նկատմամբ գործը մեղադրական եզրակայությամբ կգնա դատարան, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել։ Շատ լավ։ Կարող որ շոբեդիվ մեր
Բայց մենք այս գործերով 12600 մարդու առընչությամբ ունենք գործ։ 12600։ Ռազմական դրության ժամանակահատվածին վերաբերող։ Շատ լավ։ Որո՞նք վարչապետ, եւ մեր հանձնաժողովի կողմից կազմված հիմնական հարցաշարի վերջին հարցն եմ ուզում միջեցնել։ 27-րդ հարցն այս ձեր մոտ նայեք։ 21 թվականի փետրվարի 25-ին զինվորականների կողմից կազմակերպված քայլը իրենից ինչ էր ներկայացնում եւ արդյոք դրանում դուք տեսնում եք ձեր կողմից նշված 5-րդ շարասյան գործնալությունը, որին զոհ գնացին նաեւ բավականին շատ ազնիվ զինվորականներ։ Անձամբ համար սա շատ կարևոր հարց է։ Երևի ավելի խելացի կլներ այս հարցին պատասխանել դռնփակ ռեժիմում, բայց չէ։ Բայց ավելի ազնիվ կլինի այս հարցին պատասխանել դռնբաց ռեժիմում, եթե դուք նկատի ունեք, թե արդյոք ես այդ պրոցեսների մեջ արտաքին հետք տեսնում եմ, թե չէ, ես կարող եմ ասել, որ այո, որպես վարկած տեսնում եմ, եւ նաեւ տեսնում եմ, որ եղել են մարդիկ, ովքեր պահի ազդեցության տակ կամ այլ հրամանի ազդեցության տակ միջայլոց։ Ի վերջո եկեք չմոռանանք, որ խոսքը զինվորական կառույցի մասին է։ Եվ զինվորական հրամանատարը ասում է, որ սենց թուղթ կա, սեղանին դրած պետք է ստորագրել։ Հասկանում եք, ինչքան էլ դա հենց զինվորական ծառայության տրամաբանության մեջ չի, բայց գոյություն ունի զինվորական բան, սուբորդինացիա։ Հրամատարը ասում է, որ ես չգիտեմ ինչ բառերով ասում, ճիշտը որ ասեմ, ես գիտեմ, բայց փակ մասում կա ինչ ասեմ։ Հա, ես չգիտեմ ինչ բառերով, բայց այս իրավիճակն էլ պետք է հաշվի առնել։ Բայց նաև հետևյալը կա, որ LM ասում 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ինչ որ պրոցեսներ են գնացել, որոնք այնուամենայնիվ այդ իմ ասած վստահությունը խաթարել են։ Ես չեմ բացառում, որ երկուստեք ա եղել այդ ամեն ինչը, բայց ես գիտեմ ինչն ա պատճառը, որ գործողություններն են եղել պատճառը, որ ես վստահության խաթարում եմ ունեցել, բայց անկեղծ ասած դժվարանում եմ ասել, թե իմ որ գործողությունն ա, որ պիտի իմ նկատմամբ վստահության խաթարում առաջացներ մեր զինվորական ղեկավարության կողմից։ Ես անկեղծ ասած չեմ տեսնում իմ կողմից նման գործողություն, բացի այն, ինչ որ ես ասեցի, որտեղ է դա քննադատություն։ Հիմա դուք որպես որդեգորույս ծնող, եթե հիմա դուք ասեք, որ այ գնա իրեն էլ աներ, են էլ զիջեր, եւ ինչի՞ չես արել, ես իհարկե այդ հարցին պատասխան կունենամ, բայց ես վստահ չեմ լինի, որ այդ հարցի այդ պատասխանը ձեզ համար կլինի համոզիչ։ Բայց մյուս կողմից էլի կներեք, որ տենց, քանի որ անձնական դաշտ եմ մտնում, ես գիտեմ մի բան, որ իմ որդու կյանքը ավելի չեմ գնահատել, քան ձեր որդու կյանքը։ Սրանում ես 100% համոզված եմ, եւ նրանք, ովքեր առերեսվել են եւ գիտեն ճշմարտությունը, գիտեն նաև դա։ Բայց դա արդարացում չի մեկա։ Էլ եմ ասում, եթե դուք ասեք մեկա, կապ չունի, էն էլ, գնայք զիջեիք, թող չլներ։ Հա, իմ միակ բանը կլինի հետևյալը, ախր ես համոզված չեմ, որ այդքանից հետո էլի չէր լինի։ Այդ կլինի իմ վերջնական եզրակայությունը եւ պատասխանը։ Բայց իհարկե այդտեղ ես առնվազն վարկածով ես այդտեղ հետք հնարավոր տեսնում եմ արտաքին։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, հիմա անցնենք մեր հաջորդ փուլին։ Ասեմ ձեզ, որ մեր գործընկերները ունեն, գիտեմ, որ հարցեր, գիտեմ, որ պարոն Սանասարյանը ունի հարցեր, որոնք փակ մասին են շատ առնչվելու, ճիշտ եմ իմանում, մեծամասամբ։ Եվ գիտեմ, որ պարոն Վահագ Ալեքսանյանը իր խմբով բավականին մեծ աշխատանք կատարել մեր ընդդիմադիր գործընկերների փոխարեն, նրանց կողմից հնչեցրած
ամսի 20-ի եւ 27-ի արանքում բոլոր հարցերը հանելա եւ մեծամասամբ երևի կուզի ներկայացնի եւ ստանանք պատասխաններ։ Հիմա ես առաջարկում եմ, եթե կա ընդմիջման կարիք, անենք, եթե չէ, գնանք այս գրաֆիկով։ Ներողություն եմ խնդրում, մեր ինչքան եթե կարելի է 10 րոպե ընդմիջում անենք։ 10 րոպե ընդմիջում։ Չէտ անկանում էլ 10 րոպե ընդմիջում։ Մեկանց կեսը։ Մեկանց կեսը հիմա։ Այո։ Հա, լավ։ Նու անց 25։ Շատ լավ ենք աշխատել։ Երկար ընդմիջում ո՞նն է, որտեղ փակի ժամանակ մենք պետք է նաև ռեժիմը փոխենք, նաև խնդիրներ ունենք տեխնիկական եւս։ Հիմա պարոն վարչապետի առաջարկը